Բե բունեյա չլու դու ամին սալվագարա կոչբար կրնա բավին է թեղա կորդի, բարզանի է նմր, անջումանա նշտումանիա կորդի լի Սուրի է, վխոնդնեք բալավքեր։ Դե վխոնդնա խոդա անջումանա նշտումանիա կորդի լի Սուրի ռագամ, կու ավե չլու դու ամին սալվագարա կոչբար կրնա բարզանի է նմր, դմժմեր սսի է ասրե ռոժա դու շամավե, եկե հայվա ադարի, դե բաժար է կամշ դե ռոժավա է Քուրդստանի վաժնա։ Դու գոր համան վխոնդնե բունա դե լե կամարա բակուր, լը պաշ սազիա էմի աժալան անգում ասսա ալավ, Nu roșilat e camșlu, de oare vă jandă, nu vă hondă în ghiștie.